Վարեւձեզ, դուք դիտում եք դիտակետը, այսօր իմ հյուրերն են իրավաբան Լուսնե Հակոբյանը եւ ընդդեմ իրավական կառավարությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, մարդու իրավունքների պաշտպան Լարիսա Ալավերդյանը, Վարեւձեզ. Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեզ հրավիրել եմ զրուցելու Վարդան Պետրոսյանի դատավարության մասին։ Արդեն 11 ամիս է, ինչ հայտնի դերասան Վարդան Պետրոսյանը դժբախտ պատահարի հետևանքով կամ վթարի հետևանքով հայտնվեց անազատության մեջ, եւ այսօր Տիկին Ալավերդյան մենք ականատես ենք լինում դատավարական պրոֆեսիոնալ գործընթացին հակասող դատավարական գործընթացի։ Ձեր գնահատականը այս առումով, եւ իհարկե կուզեի անդրադառնալ նաեւ ատուժող կողմի փաստաբանի Ռուբեն Բալոյանի պահվածքին, որն ակնհայտորեն կողմնորոշում է հանրությանը կատարված իրականում հասկանալու եւ գնահատելու համար։ Նախ վերաշնորհակալություն հրավերքի համար, եւ թույլ տվեք սկզբից ես ցավակցեմ տուժող կողմին։ Գիտեք, գործը հստակ մենք պետք է պատկերացնենք այն իրավիճակը, որում հայտնվել է տվյալ դեպքում տուժող կողմը։ Ես իրոքին անկեղծ ցավակցությունն եմ ուզում հայտնել, եւ հենց այս խոսքից սկսեմ։ Այսինքն, երբ որ ես ասում եմ, ես ցանկանում եմ ցավակցություն հայտնել, դա նշանակում է, ես արդեն հայտնել եմ։ Ինձ ուղղակի զարմացրեց այն դրվակը, երբ որ Վարդան Պետրոսյանը հստակ ասեց, ես ցանկանում եմ, կցանկանայի, որ ծնկաչուք եւ այլն, եւ դա զարմանալիորեն այդ հայերեն ասված այս բարակապակցությունը չի հասկացվել Ռուբեն Բալոյանի կողմից։ Գիտեք, ես ինքս ռուսախոս եմ ու երկար տարիներ ինձնից պահանջվեց, որ հայերենը իմանամ, եւ ես միշտ զարմանում եմ, թե հայախոսներից ինչքան շատերն են, որ չեն հասկանում հայերենը, եւ տվյալ դեպքում դա անընդունելի է, քանի որ կրկնում եմ, ես էլ ցավակցությունից սկսեցի։ Ինչու պետք է Վարդան Պետրոսյանի ասածը ընկալվել միանշանակ։ Գիտեք, բոլորը գիտեն, որ դա պրոֆեսիոնալ մարդասպան չէ, միտումնավոր սպանություն տեղի չի ունեցել։ Ընդհանուր առմամբ այդպիսի դրվակների մեջ միշտ գիտեն, որ վթարի, մենք չենք խոսում ով է մեղավոր, ինչպես է եղել, դա դատարանի գործն է, կշարունակվի։ Մենք խոսում ենք նրա մասին, որ բոլորը հասկանում են, հանրահայտ, հանրաճանաչ, բարոյական բարձր կերպար ունեցող անձի մասին է, ոչ միայն զուտ դերասանի։ Բոլոր նրանք, ովքեր որ շփում են ունեցել, իսկ ես այդ բախտը ունեցել եմ, Սլամունական համասարանում հրավիրված է ինքը եղել, եւ ես տպավորված եմ եղել նույնչափ, ինչպես որ մի 700 հոգանոց դահլիճում նստած մեր ուսանողները, դասախոսները եւ այլն։ Այսինքն, ես այստեղ տեսնում եմ անթույլատրելի ոչ միայն փաստաբանի համար էթիկական բոլոր այն նորմերին, այլ պարզապես մարդկային առումով մենք չպետք է փնովենք, փորձենք թանձրացնենք այն, պես ասած, վիճակը, որը որ իրականում տեղի չի ունեցել։ Խոսքը գնում է իրավիճակի մասին, երբ որ մենք գիտենք կան զոհեր, ինչի համար բոլորս ցավակցում ենք, եւ կան կողմեր, եւ տվյալ դեպքում ես զարմացած եմ այդ բանի վրա։ Դա մեկ, երկրորդը պետք է ասեմ, որ ես հետևում եմ առաջի ես կորվանից այդ դեպքերին եւ այդ գործընթացներին, մասնավորապես բոլոր այն դրվակներին, որոնք որ ցուցադրվում են, լինի դա կենտրոն հեռուստատեսությամբ, այլ հեռուստալիքներով, եւ եթե ուրվագից գոնե սկսեմ դրանից, ուրվագիծով հնչեցված ամենևին անթույլատրելի, ես չգիտեմ, ընդհանրապես դատապաշտպան իրավաբաների դատավարությունների պալատը ունի այդպես մի նորմ, որով պետք է հրավիրվի եւ ընդհանրապես քննարկվի այդպիսի կեցվածքը դատապաշտպանի կողմից։ Այս պահին հարուցված է կարգապահական վարույթ Վալերանի նկատմամբ։ Դեպի տերին, բայց դա հարուցված է մեկ այլ դրվակում, այնինչ ես ասում եմ մի դրվակի մասին, որտեղ ուղակի կոշտ, կոպիտ ճնշում է գործում լսարանի վրա, տպավորություն ստեղծելու համար, որ այն փորձակնությունները, որոնք տեղի ունեցել նախ եւ առաջ դրանք տարբեր փորձակնությունների, բայց ուզում է պնդի, որ իրոք ալկոհոլի այդ ստուգումները բերել են եւ ապացուցել են այն, ինչը չի եղել։ Գիտեք, մենք բոլորս կրկնում ենք, լսող ենք, լսարան ենք, եւ դա շատ պարզ երևում է, որ կարծես թե
այն մեթոդներն են օգտագործում, որոնք որ շատ կներեք լրագրող եք դուք, բայց ներ հատուկ է ավելի շուտ մանիպուլատիվ այդպես տեխնոլոգիաների տեխնոլոգիաներից օգտվող լրագրողներին եւ պատվիրված կամ հրամայված կամ պարզապես արհեստական աղմուկ սենսացիա ստեղծելու սկանդալային ինչ-որ մի բան։ Շատ լավ, ես Լուսնե Տիկին Ալավերդյանին Բալանի մասին հարց տալուց նշեցի, որ ակնհայտորեն փորձում է ապակողմնորոշել հանրությանը, իր խնդիրը հիմնականում հենց վերաբերում է ալկոհոլ օգտագործած, չօգտագործած լինելու Վարդան Պետրոսյանի կողմից։ Բալանը անընդհատ շեշտադրում է, որ այնուամենայնիվ այն փորձաքննությունը, տեստը, որ հանձնել են ալկոհոլը պարզելու համար, կեղծվել է, չի համապատասխանում իրականությանը, որովհետև կան վկաներ, ովքեր հոտ են առել, Վարդան Պետրոսյանը եղել է հարբած վիճակում, Վարդան Պետրոսյանն էլ վերջով վերջին դատավարության ժամանակ հանդես եկավ ցուցմունքով, ինչ հանգամանքներ պարզվեցին եւ ինչպես է կատարվում այդ փորձակնությունը, որը կարող է հիմք հանդիսանալ հերքելու կամ հաստատելու ալկոհոլի առկայությունը։ Ուրեմն Վարդան Պետրոսյանը վերջին նիստի ժամանակ տվեց շատ հանգամանալից ցուցմունք, որը շատ անկեղծ էր եւ արժանահավատստիս։ Ինչու՞։ Նա խոսեց նաեւ այդ օղու թեմային, որը անընդհատ բարբերաբար շահարկել է դուժող կողմի փաստաբան Ռուբեն Բալոյանը եւ նկարագրեց հետեւյալ։ Նախ մինչեւ դրան անցնելը նշեմ, որ Վարդան Պետրոսյանը չի մեղադրվում ալկոհոլ օգտագործած վիճակում մեքենան վարելու եւ ուրեմն մյուս մեքենան վթարի ենթարկելու եւ մահ պատճառելու մեջ։ Նման հարց, ալկոհոլի հարց, մեղադրական եզրակացության մեջ ընդհանրապես չկա։ Սա նշանակում է, որ քննիչը կատարել է քննություն, այդ թեմային անդրադարձել է եւ այդ թեման դուրս է թողել մեղադրական եզրակացություն։ Մեղադրական եզրակացություն այնուհետև հաստատվել է դատախազի կողմից եւ ուղարկվել է դատարան։ Ալկոհոլի թեման սպառված է, ի սկզբանե եղել։ Սակայն փաստաբան Ռուբեն Բալոյանը պարբերաբար խոսել է այդ հարցը բարձրացրել է եւ խոսել է այդ արձանագրությունների մասին։ Ուրեմն Վարդան Պետրոսյանի ցուցմունքին վերադառնանք։ Ինչ ասաց նա այդ օրը։ Ասաց, որ իր Սարալանջ գյուղի իր բնակարանում տեղի ունեցել նկարահանում։ Նկարահանման ժամանակ դրված են եղել օղու բաժակներ եւ դրված է եղել ապակե անոթ, որի մեջ լցված է եղել ջուր։ Քանի որ նկարահանումների ժամանակ հիմնականում եւ մեծ մասամբ ալկոհոլ չի օգտագործվում, երկու պատճառով, որովհետև մասնակիցները չպտի նկարահանման ժամանակ խմեն եւ հարբեն եւ այսինքն նկարահանումը հակառակ ուղղությամբ կգնա, եւ երկրորդ, որպիսի որևէ խմիչք չգովազդվի։ Հետևաբար լցված է եղել ջուր, ինչը մասնակիցներից մեկի ուրեմն կոմենտով ապացուցում է, որ ջուր է, որովհետև նկարահանման ընթացքում մասնակիցներից մեկն ասել է՝ այժմ լցնենք ջուրը, եւ օպերատորն ասել է՝ ստոպ, կադրը փչացրեցիք։ Քանի որ դա տեղի ունեցել է հենց այդ օրը եւ այդ նկարահանումները կան, ապա այդ ցուցմունքի արժանահավատությունը այլևս կասկածի տակ դնելն ավելորդ է։ Տեղի ունեցել վթարը, ուրեմն տվել են, եղել են վկաներ, ովքեր անմիջականորեն վթարից հետո առնչվել են Վարդան Պետրոսյանի։ Նրան ցուցաբերել են առաջին օգնություն, հանել են մեքենայից, շփվել են նրա հետ։ Վկաները պնդում են, որ ալկոհոլի հոտ այդ շփումներից նրանք չեն զգացել։ Երրորդ, նրան հասցրել են Եղվարդի հիվանդանոց եւ այնտեղ կատարվել է առաջին զննությունը եւ ստուգումը։ Եղվարդի հիվանդանոցի բժիշկ համազասպ, եթե չեմ սխալվում, Գևորքյանի կողմից, որը ստուգել է Վարդան Պետրոսյանի վիճակը եւ կազմել է արձանագրություն կառավարության կողմից սահմանված բլանկի վրա։ Այս հանգամանքները շատ մանրամասն բացատրում եմ, որովհետեւ այնքան է հանրությունը ապակողմնորոշված, իմ մասնագիտական բերումով պատահում է, մարդիկ ինձ հարցնում են տարբեր գործերից ու անընդհատ ինձ հարցնում են, բայց խմած է, չէ՞ եղել, ու դրա համար պետքա ես այս մասը շատ կարևոր է բացատրեմ։ Ուրեմն կազմվել է արձանագրություն այդ բժշկի կողմից։ Արձանագրությունը կազմվում է հաստատված բլանկի վրա կառավարության կողմից, որը ունի դաշտեր։ Ուրեմն տարբեր անուն, ազգանուն եւ այլն եւ այլն, երկու կարեւոր դաշտ կա, որը լրացրել է բժիշկը։ Դա ստուգման արդյունքն է, որի մեջ գրված է սթափ ձեռագրով,
եւ երկրորդը ստուգման մեթոդը, որի դիմաց գրված է ալկոմետր։ Թե ինչ է ալկոմետրը, վարորդներին քաջ հայտնի է։ Այն նրանք, ովքեր վարորդ չեն, դրանց համար բացատրել, որ ալկոմետրը սարք է, որի միջոցով, որի մեջ անձը արտաշնչում է օդը, եւ ալկոմետրը ստուգում է այդ արտաշնչած օդի մեջ ալկոհոլի առկայությունը եւ ուրեմն թվային նիշերով այնուհետև մասնագետը ֆիքսում։ Մեթոդի դիմաց գրված է ալկոմետր։ Ուրեմն արձանագրությունը կազմվել է երկու օրինակից, երկրորդ օրինակը կազմվել է այդ պատճենահանող թղթի միջոցով, կապիրովկայ։ Մեկը տրվել է բարույթն իրականացնող մարմնի քննիչին, երկրորդը պահվել է բուժ հաստատությունում, կցվել է տվյալ անձի անձնական գործի, տրամաբանական։ Մի քանի օր անց Վարդան Պետրոսյանի փաստաբանը կատարել է հարցում, խնդրել է պարզաբանել ուրեմն ստուգման մեթոդը եւ ուրեմն բուժ հաստատության ղեկավարի ցուցումով, ուրեմն քույրերից մեկը ձեռագրով ալկոմետր այդ ստուգման մեթոդը դաշտում, ալկոմետր վարից հետո ավելացրել է արտաշնչած օդի մեջ ալկոհոլի հոտ։ Ինչու ըստ էության այն բացատրություններ, որ ես քիչ առաջ տվեցի։ Ուրեմն ինչ է ասում Ռուբեն Բալույանը, որ քանի որ նման գրառում է ապելացվել, այդ արձանագրությունը կեղծված է։ Ռուբեն Բալույանը փաստաբան լինելով հանդերձ, իր համար միանշանակ է, որ այդ գրառման ավելացումը ոչ մի կերպ չի կարող մեկնաբանվել որպես փաստաթղթի կեղծում։ Կարելի էր անել այդ ավելացումը, ոչ չէր կարելի։ Դա ամփոփություն է, տարբեր կերպ է, դա կարելի է բնութագրել, անթույլատրելի է եւ այլն, բայց դրանից ընդհանրապես չի կարելի բխեցնել մեկ, որ Վարդան Պետրոսյանը սթափ չի եղել, երկրորդ, որ դա նշանակում է, որ նրա արտաշնչած օդի մեջ ալկոհոլի հոտ է զգաց։ Եթե կարելի է, դա փաստորեն հենց դրանից է սկսեցի, որովհետեւ խնդիրը հետեւյալն է. Դատապաշտպանի էթիկան եւ բոլոր այն մասնագիտության նկատմամբ ընդհանրապես եղած նորմերը խոսում են ինչի մասին։ Դատապաշտպանը պետք է ոչ թե արտահայտի սեփական կարծիքը, այլ անհիմն, այլ ուսումնասիրի եւ տեսնի դա ինչ է։ Եթե դա ալկոհոլոմետր դրա մոտ է գրված, այսինքն բացատրություն է, թե դա ինչ է անում։ Կրկնում եմ, այստեղ հայերենի խնդիր կա ստերեոտիպ, վախնամ որ դրա ներքո շատ ավելի ուրիշ բան կա, այսինքն կրկնում եմ, միտումնավոր ստվեր գցել, նախապես ստվերել բավականին պայծառ մի մարդու պատկերը, որը հայտնվել է ծանրագույն իրավիճակում։ Տիկին Ալավյան, կներեք, հենց դա էի ուզում ձեզ հարցնել։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված այս դատավարական ամբողջ գործընթացը, եթե հաշվի առնենք, որի վերջո մեր իրականության մեջ տեղի են ունենում հանցագործություններ, որոնք մարդասպանության, ավելի ճիշտ կարող են ձևակերպվել որպես մարդասպանություն, որոնք չեն մտնում նույնիսկ դատարան, ձևակերպում են այլ ինչ որ հիմքերով եւ մեղադրյալը, որը կարող էր հայտնվել մեղադրյալի աթոռին դատարանում, ազատ է արձակվում եւ գնում է տուն։ Իսկ Վարդան Պետրոսյանը, որը սթափ է եղել, որը չի իրականացել հանցավոր գործնություն, որի արդյունքում տեղի է ունեցել այդ վթարը եւ ունենք զոհեր, հայտնվել է մեղադրյալի աթոռում նման իրավիճակում եւ 11 ամիս արդեն բանտում է։ Տեսեք, ես ժամանակին մասնակցել եմ դատական համակարգի քննադատության մեջ եւ շատ անգամ հենց վեճի ժամանակ մեզ ասում են, իսկ դատապաշտպանները իրենց ինչպես են պահում։ Սա այն հենց այն դեպքն է, որը ինձնից պահանջվում է առնվազն այսօր արտահայտեմ հետևյալը։ Մենք խնդիր ունենք ոչ միայն օրենսդրորեն այն է, որ դատարանում բոլոր կողմերը լինեն հավասար, մենք խնդիր ունենք եւ այդ հանրության հետ, որը որ այդ որի մեջ մտնում է եւ տվյալ դեպքում Ռուբեն Բաբլոյանը։ Իմ շատ ցավագին փորձի մեջ կան շատ վատ դրվակներ, երբ որ հենց դատապաշտպաններն են եղել մասնակիցը դատական գործընթացի կեղծիքի։ Ես դա պետք է ասեմ, եւ տվյալ դեպքում եթե մենք մտածենք, որ դա ինչը պետք է լինի, որ այդպես
կոշտ վերաբերմունք, դու շատ ճիշտ նշեցիք, առնվազն մենք երկու դեպքեր ունենք շատ բարձր հասարակական հնչեղություն ունեցող, լինի դա Սյունիքի Սուրեն Խաչատրյանի հետ կապված այդ և նրա որդու ազատ արձան այդ կասկածելի գործընթացը։ Այդ Սուրեն Խաչատրյանի մոտ կրակոց Հայաստանի Հանրապետության բանակի ուղղությամբ, ես դա միշտ կրկնելու եմ, դա չի նշանակում, որ եթե սպանված լիներ մեկ ուրիշը, դա պակաս անձագործություն կլիներ, բայց այն քաղաքական և հասարակական, բարոյական հնչեղության մեջ դա նշանակություն ունի։ Եվ մենք տեսանք, որ ինչ կներեք տարօրինակ, ամենափափուկ խոսքը ասեմ, ելքեր ունեցան այդ դատավարությունները, այնպես որ ինձ մնում է միայն տրամաբանել, որ այստեղ կա այդ ասատ մտքի կրող, բավականին իդեպ կորեկտ ասեմ իվերջո, բայց ազատ մտքի կրող անձի նկատմամբ ինչ-ինչ կուտակված, գիտեք, բացասական լիցքեր, ես փնտրում եմ խոսքերը, բայց կրկնում եմ, դա չի ազատում հենց Ռուբեն Ալոյան, այն պատասխանատվությունից, որը ինքը կրում է որպես դատապաշտպանական հանրության ներկայացուցիչ։ Մենք պայքարում ենք և իդեպ այս տարիների ընթացքում նոր սերունդ է եկել դատապաշտպանների, որոնք փորձում են կտրուկ փոխել այն իրավիճակը, որը եղել է սովետական ժամանակներից և դեր մեր նորանկախ ժամանակները։ Այնպես որ ես պետք է էլի կոչով դիմեմ նախ և առաջ որպես իրեն որպես դատապաշտպանի, ես չեմ դիմի որպես տղայական զրույցի համար, դա գիտեք, ես տանել չեմ կարողանում, երբ որ հարթությունները փոխվում են, պրոֆեսիոնալիզմից դուրս են գալիս, չի կարելի տղայականով կամ ով է ստեղ տղամարդը այս հայտարարությունները։ Ես համոզված եմ, որ եթե որպես նախկինում ոստիկան Ռուբենը ունեցել է լավ փորձ, ինքը չի պետք է այդ ցանկացած ոստիկանի վրա այսպես կնիք է մնում, որ բոլորը մեղավոր են, սկզբից նայում են մեղավորության բարկացն է գնում, ոչ թե անմեղության բարկացը։ Ես էլի համոզված եմ, որ չի կարելի պրովոկատիվ բաներ անել վրդովմունք առաջացնելով դուժած կողմի մոտ։ Եվ ահա այն ինչի համար վարույթը առաջացել է, ես նախ և առաջ տեսնում եմ այդ ոչ դատապաշտպանին, ոչ վայել կեցվածքին, որովհետև դուժած կողմը առանց են էլ դուժածը։ Ինչ էլ նրանք անեն, ճիշտ է, ես երբևէ չեմ ողջունելու այս տարօրինակ դրսևորումներով հայազգի անձանց համար դա ընդունելի չի, ես համոզված եմ, որ մենք ունենք այլ դրսևորումների հնարավորություն։ Եվ Վարդան Պետրոսյանը ինքն էր առաջի քայլը արել պատրաստակամություն հայտնելով, որ պատրաստ է գնալ հաշտեցման, որ ինքը իրեն արդեն իսկի ներսում մեղավոր է։ Ընդհանրապես հաշտեցման հանդեպ այդ մերժողական ընդվորում ինքնուրույն նախաձեռնողականությամբ, ես առնվազն այդ տպավորությունն եմ ստացել, որ հենց շահագրգրված չէ ինքը դատապաշտպանը, որևհետև պետք է դժվարությամբ պետք է պատկերացնեմ, որ տուժած կողմը ինքը չգտնի, իվերջո տուժած կողմը և ողբերգության մեջ է։ Եվ պարտադիր չէ, որ այդ ողբերգության մեջ գտնվելով չարություններով, չարությամբ։ Եվ վերջո տուժող կողմը շատ լավ գիտի, ինչ պայմաններում է տեղ ունեցել վթարը, Լուսինե, ձեզ մի հարց կուզեի գնահատեք դատավորի պահվածքը, հա, դատավորը ելնելով ներկա պահվածքից, որը կարծես տուժող կողմի փաստաբանի գործողությունների լրացումն է, կկարողանա անաչառ վճիռ կայացնել այս գործի հետ կապված։ Երկու հանգամանքի մասին կուզենայի խոսել, այս կապակցությամբ առաջինը այն է, որ դատավորը մինչ այժմ անասելի հանդուրժողականություն է ցուցաբերել և տուժող կողմի ներկայացուցիչի ոչ կորեկտ պահվածքի և տուժողների ոչ կորեկտ պահվածքի նկատմամբ։ Երկրորդը դատավորի նախկին փորձն է, ուրեմն պետք է հիշեցնեմ այն անձանց, ովքեր մոռացել են, որ դատավոր Վաղինակ Մկրտչյանը եղել է մարտի 1-ի քնչական խմբի անդամ և իր ամբողջ կյանքում նա աշխատել է քննիչ։
ընդհանրապես 2014 թվականի հունվարին է նշանակվել դատավոր եւ առհասարակ շատ ցավալի երևույթ մեր դատական համակարգում, որ դատավորների մի զգալի մաս ունեն այդ քնչական, դատախազական փորձառությունը կամ աշխատել են արդարադատության նախարարությունում կամ նախագահի աշխատակազմում մի զգալի, երբ որ ասում եմ փորձառություն, մենք երկու տարվա մասին չի խոսքը, երկար մի տևական ժամանակի մասին է խոսքը, սա նշանակում է, որ նրանք զբաղեցրել են պաշտոններ, որոնք նրանց թույլ չեն տվել ունենալ այնպիսի լիազորություններ, որոնց պարագայում նրանք կարողանան ինքնուրույն որոշումներ կայացնել։ Այս հանգամանքները ևս շատ հաճախ խոչընդոտում են, որպեսզի նրանք հանդես գան որպես անկախ եւ անաչառ դատարան եւ իրականացնեն արդարադատություն։ Դատավոր Վաղինակ Մկրտչյանը ցավոք սրտի ինչպես ցույց է տալիս, մինչ այժմ նրա ուրեմն վարքագիծը, նրա արձագանքները դատավարական պրոցեսում տեղի ունեցող բազմաթիվ խախտումներին եւս բացառություն չէ եւ հույս ունենանք, որ նա կարողանա վերկանգնել իր այդ փորձառությունից եւ կայացնել ինքնուրույն որոշում, ինչը ցավոք ինձ կասկածելի է դեռ հույս չի նշանում ներկայիս վարկ։ Եթե կարելի է, ես բոլոր դեպքերում ուղղակի ուզում եմ, ես պատրաստվում եմ միշտ բոլոր հանդիպումներին։ Տեսեք, ինձ զարմացնում է այդ հեգնանքը, այդ վերաբերմունքը Նիկոլայ Բաղդասարյանի այն է տվյալ դեպքում Վարդան Պետրոսյանի փաստաբանի։ Ես կրկնում եմ, անձն եմ, որը որ մտնում եմ եւ խոցեր, որտեղ նստած եմ եւ արդեն ապացուցված եւ ընդունած մարդասպաններ, ցանկացած դեպքում մարդու արժանապատվությունը, արժանապատվությունը ոտնահարելը խոսում է շատ կներեք ցածր մշակույթի մասին, եւ դա անթույլատրելի է այլ փաստաբանի համար։ Հասկանալի է, որ տարբեր կողմեր են ներկայացնում, հակառակվում եւ այլ եւ այլ, բայց հենց այստեղ է, որ ապացուցվում է, թե դու արդյոք արժանապատվորեն ես կատարում քո դատապաշտպանի պարտականությունները, որովհետև հասկանալի է, որ ամեն մեկը պաշտպանում է իր կողմի շահերը, բայց տվյալ դեպքում դա անձի մշակույթի, նրա որպես մասնագետի եւ վերաբերմունքը դատապաշտպանական գործնեության եւ այդ խավի, ինձ համար դա շատ կարեւոր է, կրկնում եմ, մենք սպասում ենք, որ դատական համակարգը կփոփոխվի եւ դա տեղի կունենա ինչպես դատարանների, դատավորների նոր սերնդի մուտքով, այնպես էլ դատապաշտպանության եւ իրենց այդ դատարանում կողմերի հավասարության, բայց կարծես թե այ Ռուբեն Բալայանը դա կա, որ ինքը մի այդ նույն վերաբերմունքը, որ դատապաշտպանը միշտ ուզում է մեղավորին արդարացնի, այսինքն դա ներելի չէ, դա առնվազն պետք է վերացվի։ Ես էլի հույս ունեմ, որ կարող է լսել այդպիսի հորդորները, եւ ես կրկնում եմ, շատ վատ տպավորություն է թողնում, անգամ այնպես, որ արդեն իսկ արժանահավատ չեն նրա բոլոր փաստաթղթերը։ Իհարկե, այնինչ կրկնում եմ, մեղավորներ կան, եկա մեղադրյալ եւ կա վերջապես դժոխ կողմ, բայց թե ով է իրականում, ինչ ով, ինչ մեղքի բաժին է ընկնում, դա դեռ չկա եւ չի կարելի, որ հենց դա։ Դե գիտեք, ես լսել եմ հին սերնդի դատավորներից, ասեմ, որ ոչ բարեխիղճ դատավորներից, բայց դա անընդունելի է դատապաշտպանի կողմից։ Մի փոքր լրացում էլ էս կապակցությամբ ուղղակի, նայեք, փաստաբանի վարքագծի կանոններն ասում են, որ փաստաբանը մշտապես բոլոր դեպքերում պետք է գործի իշա իր վստահորդների եւ իր վստահորդների շահերը ավելի բարձր դասի ամեն ինչից։ Հիմա փաստաբան Ռուբեն Բալայանը ակնհայտորեն պատշաճ խորհրդատվություն չի տրամադրում իր վստահորդներին, որովհետև նա իր նաև իր հրապարակային հայտարարություններից է երևում, որ չի բացատրում նրանց, որոնք են իրենց սպարտականությունները եւ իրավունքները եւ ինչ վարքագիծ է անթույլատրել, ինչի արդյունքում Հակոբյանն ընտանիքը հայտնվել է իրենց համար ոչ շահեկան վիճակում, որովհետև ամբողջ հանրությունը շատ վատ է տրամադրված նրանց նկատմամբ, եւ բավական մեծ մեղքի բաժին կա նաեւ փաստաբանի վարքագծում։ Այսքան։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների եւ խնդիրը հանգամանորեն ներկայացնելու համար, շնորհակալություն նաեւ ձեզ, շնորհակալ եք հետեւել Սիվիլնետին։